Amețec. Շնորհակալեմ շատ։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, մեծարգո փոխնախագահներ, ազգային ժողովի ֆինանսավարական եւ բյուջետային մշտական հարցերի մշտական հանձնաժողովի հարգելի նախագահ, մշտական հանձնաժողովների նախագահներ, ազգային ժողովի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, սկսում ենք 2019 թվականի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի կատարման հաշվետվության խորհրդանական քննարկումները եւ ես ուզում եմ արձանագրել, որ 2019 թվականը բյուջետային առումով պատմական տարի էր Հայաստանի Հանրապետության համար, որովհետեւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հաջողվեց ի սկզբանե նախատեսվածից 104 միլիարդ դրամ ավել հարկային եկամուտներ գեներացնել, ընդ որում այդ գումարներից 62 միլիարդ դրամը դարձան պետական բյուջեի եկամուտներ, իսկ 42 միլիարդ դրամի չափով մոտավորապես վերադարձվեց ավելացված արժեքի հարկի պարտքը, դեբետը, որը ձևավորվել էր մինչև 2017 թվականի հունվարի 1-ը, և սա կարծում եմ պատմական իրադարձություն էր։ Արդեն հայտնի է, որ 19 թվականին արձանագրվել է վերջին առնվազն 12 տարվա համար աննախադեպ 7.6% տնտեսական աճ, ունեցել ենք հարկեր հնա 22.35% ցուցանիշ, որը 1.6% կետով գերազանցում է կանխատեսված և 1.4% 2018 թվականի համապատասխան ցուցանիշը։ Եվ քանի որ այնպես ստացվեց, որ այս բյուջեի կատարողականը քննարկում ենք պետական եկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Անանյանի հրաժարականի պայմաններում, և քանի որ պարոն Անանյանը լքելու է այդ պաշտոնը, ես ուզում եմ օգտվելով առիթից հայտնել շնորհակալություն նրան այս ընթացքում կատարված աշխատանքների համար, արձանագրելով նաև, որ այս կարծում եմ նաև պետական եկամուտների կոմիտեում և ընդհանրապես համակարգում փոփոխություններ, նոր փոփոխություններ կլինեն առաջիկա, նագրեցի, որ մեր կառավարությունը առայժմ ոչ պատմական տարի ունենալու բախտ չի ունեցել, կամ ավելի ճիշտ կարող ենք արձանագրել, որ մեր կառավարությունը բախտ է ունեցել և կամ վայելում է պատմական տարիներում գործելու կամ պատմական տարիներ իրագործելու հնարավորությունը։ 2018 թվականը պատմական էր Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության և, որ կարևոր է, Հայաստանի պատմության մեջ իր ժողովրդավարության մակարդակով աննախադեպ խորհրդանական ընտրություններով, 2019-ը պատմական էր տնտեսական ակտիվության ցուցանիշներով և տնտեսության զարգացման գործում քաղաքացու և անհատի դերի մասնակցությամբ, և 2020 թվականը առնվազն պատմական է կորոնավիրուսի համաճարակի բերումով, և պարզ է, որ այս տարի մենք տնտեսական որոշակի խնդիրներ ունենալու ենք, պարզ է, որ մենք այս տարի ունենալու ենք խնդիրներ համաճարակային առումով և ունենք, բայց ես խորհուրդ կտայի, որ մենք չշտապենք հետևություններ անել այս առումով, թե ինչպիսին կլինի 2020 թվականը, որովհետև կարծում եմ, որ կորոնավիրուսի այս ժամանակաշրջանը նոր է սկսվել, դեռ անհայտ է, թե ինչքան այն կտևի և արդյունքները և նույնիսկ կորուստները ամփոփելու համար վաղ է, բայց ես ուզում եմ կրկին վերադառնալ և բյուջեի կատարողականի քննարկման համատեքստում վերադառնալ ի սկզբանե մեր որդեգրած կոնցեպցիային, որը մենք անվանում ենք ճգնաժամը որպես հնարավորություն, որովհետև ես կարծում եմ, որ հիմա հենց այս օրերին Հայաստանի Հանրապետությունում խորը վերագնահատման պրոցես է տեղի ունենում, և այդ խորը վերագնահատման պրոցեսը կապված է պետական կարգի և անհատի փոխհարաբերություններում։ Այսօր մենք առերեսվում ենք, տեսնում ենք
հետազոտում ենք անհատի եւ պետական կարգի, մեզնից յուրաքանչյուրի եւ պետական կարգի հարաբերությունները եւ ըստ էության գալիս ենք մի հետեւյալ հարցի առաջ ենք կանգնում. ինչպես ենք մենք ընկալում մեր պետությունը եւ մեր պետականությունը, արդյոք մենք մեր պետությունը եւ պետականությունը ընկալում ենք պատմության դասագրքերում ձևակերպված պետությունը որպես բռնության գործիք բանաձևով, թե այնուամենայնիվ մենք մեր ազգային պետությունը, Հայաստանի Հանրապետությունը դիտարկում եւ ընկալում ենք որպես պետություն ունենալու մեր կամքի արտահայտություն։ Սա շատ կարևոր եւ հայեցակարգային հարց է եւ կարծում եմ, որ հիմա այս կորոնավիրուսի համաճարակի արդյունքում, հետևանքով, բայց արդյունքում մենք պիտի վերագնահատենք պետական կարգի եւ անհատի հարաբերությունները, որովհետեւ հին ընկալմամբ օրենքները գրում են իշխողները, որպեսզի մեզ քաղաքացիներից պահեն իրենց հսկողության տակ, նոր ընկալմամբ պետք է լինի, որ օրենքները ստեղծում ենք մենք բոլորս որպես համակեցության կանոնների ամբողջություն, որպես պայմանավորվածություն, թե ինչպես ենք մենք ապրելու եւ հարաբերվելու իրար հետ։ Եվ պարզ է, երբ ասում եմ օրենքները ստեղծում ենք մենք բոլորս, նկատի ունեմ այն ինստիտուցիոնալ աստիճանների միջոցով, որոնք ձևավորվում են մեր ազատ կամ արտահայտության միջոցով։ Ժողովուրդը ազատ կամքով ընտրում է խորհրդարան, խորհրդարանը ձևավորում է օրենքներ, կառավարությունը կյանքի է կոչում այդ օրենքները։ Եվ ես ուզում եմ հավատալ, որ հիմա Հայաստանում կրկին հեղափոխական ժամանակներ են, որովհետև 2018 թվականի հեղափոխության ժամանակ մենք վերափոխեցինք մեր հարաբերությունները, մեր հարաբերությունները մեր ազատությունների եւ իրավունքների նկատմամբ։ Կորոնավիրուսային ժամանակաշրջանում մենք պետք է վերագնահատենք մեր վերաբերմունքը կարգապահության եւ ընդհանրապես մեր քաղաքացիական պարտականությունների նկատմամբ, եւ այս առումով պետական բյուջեն ունի առանձնահատուկ նշանակություն, եւ պետական բյուջեի քաղաքական եւ քաղաքացիական ընկալումը ունի առանձնահատուկ նշանակություն։ Ես այսօր չեմ ուզում բյուջեի թվային տրամաբանության եւ ցուցանիշների վրա շատ կենտրոնանալ, որովհետեւ բազմիցս արդեն այդ քորտանի ամբյոնից առիթներ ունեցել եմ այդ մասին, եւ մանավանդ մեր կառավարության անդամները, գերատեսչությունների ղեկավարները ցուցանիշները կներկայացնեն։ Ես ուզում եմ խոսել բյուջեի քաղաքական եւ քաղաքացիական կոնտեքստի մասին, ուզում եմ հավատալ, որ մենք ունենք բյուջեի հին ընկալում, ունենք եւ պետք է հիմա ձևավորենք բյուջեի նոր ընկալում։ Հին ընկալումը հետեւյալն է՝ մարդկանց ընկալումը։ Բյուջեն ընդունում են իշխողները, որպեսզի մեր աշխատած փողի մի մասը տանեն, որպեսզի մեզ թալանեն, որպեսի մեր ձեռքից վերցնեն։ բյուջեի նոր ընկալումը պետք է լինի հետևյալը, որ պետական բյուջեն մեր ընդհանուր դրամապանակն է, որը մենք ձևավորում ենք միասին մեր ընդհանուր կարիքները հոգալու համար։ Եվ իմ կարծիքով բյուջեի հին եւ նոր ընկալումների բանաձևը հստակ այն սահմանն է, որը բաժանում է պետական ժողովրդից ոչ պետական ժողովրդից, կամ պետականության ունեցող, պետականության կամք ունեցող ժողովրդին, պետականություն չունեցող եւ պետականության կամք չունեցող ժողովրդից։ Եվ ես համոզված եմ, որ մենք իհարկե գնում ենք այս ճանապարհով, եւ այս համատեքստում ուզում եմ ասել, որ ինչքան էլ 2019 թվականը ես գնահատեմ բյուջեի առումով պատմական, կոնկրետ թվային ցուցանիշների վրա հիմնված, մենք բոլորս պետք է նաև արձանագրենք, որ այնուամենայնիվ 2019 թվականին մենք չենք հավաքագրել այն ամբողջ պոտենցիալը, կամ բյուջե չենք մուտքագրել այն ամբողջ պոտենցիալը, որը տեսականորեն եւ իրականում գոյություն ունի։ Ամենատարբեր հաշվարկներով Հայաստանում հսկայական ստվերային տնտեսություն գոյություն ունի, եւ նույնիսկ որոշ գնահատականներ կան, որ
բյուջեի պոտենցիալը, հավաքագրման պոտենցիալը կարող էր ավել լինել մինչև օրինակ 400 միլիարդ դրամի։ Եվ ըստ էության ես կարծում եմ, որ այստեղ հենց մտածողության փոփոխությունն է, վարչարարությունը իհարկե շատ կարևոր է, կարգապահությունը նույնպես շատ կարևոր է, բայց ես ուզում եմ ընդգծել մեր գաղափարախոսությունը, իմ անձնական ընկալումը, որ կարգապահությունը ոչ թե պիտի լինի ուժային գործադրման և հարկադրանքի արդյուն, չնայած ակնհայտ է, որ որոշ դեպքերում և որոշ հատվածով այս հարկադրման գործիքը անխուսափելի է, բայց հոգեբանական և փիլիսոփայական առումով պետական ժողովրդի համար կարգապահությունը, այդ թվում բյուջետային կարգապահությունը պետք է լինի քաղաքացու պետություն ունենալու կամքի արտահայտություն, որովհետև ես եմ ասում, ինչ է պետական բյուջե, պետական բյուջեն անվտանգություն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չեն կարող յուրաքանչյուրը իր համար, իր ընտանիքի համար առանձին վերցրած անվտանգություն կառուցել, դրա համար մենք վճարում ենք կատարում պետական բյուջե, որպեսզի մենք իրար հետ ապահովենք այդ գումարներով և ծախսերով մեր համընդհանուր, մեր հավաքական անվտանգությունը։ Համաձայնեք, անտրամաբանական կլիներ, եթե մենք ակնկալեինք, որ ամեն ընտանիք վերցրում է մեր պետական սահմանի մի հատված և ընտանիքի անդամներով, հերթապահելով պաշտպանում են այդ սահմանը։ Դրա համար մենք հարկերի ձևով վճարումներ ենք կատարում, որպեսզի կառավարությունը իրականացնի մեր այդ ընդհանուր կարիքը, ընդ որում ուզում եմ ընդգծել, այդ կարիքը ընդհանուր է, անկախ սոցիալական վիճակից, անկախ կուսակցական պատկանելությունից, անկախ մասնագիտությունից, տարիքից, առողջական վիճակից, նույն տրամաբանությամբ, եթե որևէ մեկը ուզում է Հայաստանի Հանրապետությունում Ա կետից տեղաշարժվել Բ կետը, պայմանականորեն ենթադրենք Սևանից գալ Երևան, անտրամաբանական կլիներ, եթե յուրաքանչյուր տեղափոխվող կամ յուրաքանչյուր ընտանիք ինքը իր համար իր սեփական ճանապարհը կառուցեր, նախ հնարավոր չի, երկրորդն էլ դա կլիներ խիստ արդյունավետ, դրա համար մենք միասին կատարում ենք վճարումներ, որպեսզի մենք միասին կառուցենք մեր ընդհանուր դրամապանակից, որն է պետական բյուջեն, կառուցենք մեր ընդհանուր ճանապարհը։ Եվ նույն կերպ կրթական համակարգը, նույն կերպ իրավակարգը և այդպես շարունակ։ Եվ շատ կարևոր է, որ բյուջեի նկատմամբ և պետական կարգի նկատմամբ վերաբերմունքը փոխվի։ Եվ ես հույս ունեմ, որ 2019-ին այդ պրոցեսը սկսել է, չնայած գիտեմ, որ տասնյակ և նույնիսկ 100 հազարավոր մարդիկ 2019 թվականին ի հեճուկս իրենց իսկ կատարած հեղափոխության և ի հեճուկս կառավարության կոչերի շարունակել են չթողարկել և չպահանջել հսկիչ դրամարկղային կտրոններ, շարունակել են դուրս չգրել ուղեկցող փաստաթղթեր և այլն, և այսպես շարունակ։ Բայց ես ուզում եմ, որ մենք բյուջետային քննարկումները, այդ թվում խորհրդարանական քննարկումները ոչ միայն հաշվապահական կատարման և մուտքերի և ծախսերի տրամաբանության մեջ նայենք, այլև դիտարկենք շատ կարևոր քաղաքական կոնտեքստում, որովհետև բյուջեն և բյուջեի նկատմամբ վերաբերմունքը ինձ համար հետևյալ հարցի պատասխանն է. հայ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունեն արդյոք կամք պետականություն ունենալու, որովհետև պետական բյուջեն Հայաստանի Հանրապետության պետականության ողնաշարն է մի կողմից, և բյուջեի նկատմամբ պարտավորությունների կատարումը Հայաստանի Հանրապետության քաղաքացու արտահայտած կամ չարտահայտած կամքն է պետականություն ունենալու վերաբերյալ։ Եվ ես այս առումով ուզում եմ ասել, որ վերջին 1.5 տարվա քննարկումների համատեքստում պետք է էական փոփոխություն տեղի ունենա նաև պետական պաշտոնյաների, աշխատավարձերի և նրանց կատարվող վճարումների վերաբերմունքի համատեքստում, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է ուզենա,
որ Հայաստանի Հանրապետության պաշտոնյան այն պայմանով եւ պայմանավորվածության, որ մենք բացառում ենք Հայաստանում կրկին կոռուպցիոն բուրգի արկայությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է ուզենա, պետք է պահանջի, պետք է ցանկանա, պետք է պատրաստական լինի, որ պետական պաշտոնյաները պետք է ստանան բարձր աշխատավարձ, որովհետեւ դա արտահայտությունն է, արտահայտությունն է նույնպես պետականություն ունենալու կամքի, որովհետև ես այդ օրինակը մի անգամ եմ բերել, շատ կարևոր է արձանագրել, մենք մեր ընտանիքի կարիքները հոգալիս ինչ ենք ուզում, ուզում ենք, որ դրանով զբաղվի լավ բժիշկ, թե ուզում ենք դրանով զբաղվի վատ բժիշկ, մենք մեր ընտանիքի տեղափոխման հարցերը լուծելիս ուզում ենք, որ մեզ տեղափոխի լավ վարորդ, թե մենք ուզում ենք տեղափոխի վատ վարորդ, մենք մեր ընտանիքի շինարարական կարիքները հոգալիս ուզում ենք դա անի լավ արհեստավոր, թե ուզում ենք դա անի վատ արհեստավոր, եւ մենք բազմից առնոզված ենք, մենք տներում, ես էլ օրինակ բազմիցս ականատես եմ եղել դրան եւ գիտեմ սեփական փորձից, եւ որ մեր տանը ամենափոքր կենցաղային կարիքը լուծելու խնդիր կա, եւ երբ որ մենք շուկայից, աշխատաշուկայից վարձում ենք հնարավոր ամենաէժան տարբերակով աշխատուժը եւ աշխատողին, այդ նույն վերանորոգման կարիքների վրա ի վերջո մի տարվա կտրվածքով մենք ավելին ենք վճարում, քան եթե մենք միանգամից որոշեինք, որ դրա համար պետք է ձեռք բերենք որակյալ ապրանք, որակյալ ծառայություն եւ ի վերջո որակյալ վերահսկողություն իրականացնեինք դրա նկատմամբ։ Եվ ես այնի ուզում եմ ընդգծել, շատ կարեւոր է սա պետականություն ունենալու կամքի արտահայտություն է, որտեղ սա ուղերձ է պարունակում իր մեջ, որովհետեւ այն ենթադրենք 1 միլիարդ դրամը օրինակ, որը պիտի, որով պիտի ֆինանսավորվի, օրինակ պետական բարձրաստիճան պաշտոնյաների, պաշտոնյաների դատավորների աշխատավարձը, դատավորների առանձնահատուկ նշումը, այդ դա որպես գումար Հայաստանի Հանրապետության 3 միլիոն քաղաքացիների կյանքում ոչինչ չի կարող փոխել, բայց այդ գումարով որակյալ պաշտոնյաների, որակյալ ծառայողների վարձելը եւ ներգրավելը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կյանքում շատ էական բաներ կարող է փոխել, եւ սա է մեր գործողությունների տրամաբանությունը, եւ ես ուզում եմ ասել, որ ելի ճգնաժամը որպես հնարավորություն, մենք այսօր բարեփոխումների, իրոք իմ համոզմունքն այն է, որ հիմա բարեփոխումների ամենալավ շրջանն է, ամենալավ շրջանը, որտեղ մենք տնտեսական եւ մյուս առումներով այլևս կորցնելու որևէ բան չունենք։ 2019 թվականին մենք շատ զգուշ էինք, մենք ուզում էինք այնպես անել, որ տնտեսական դինամիկան որևէ կերպ, մենք կենտրոնացած էինք տնտեսական աճ, ակտիվություն, եկամուտներ ցույց տալու եւ ունենալու վրա, բայց հիմա մենք վիճակում ենք, որ կորցնելու բան չունենք, ավելի ճիշտ մեր այսօրը կորսված է, մենք պետք է մտածենք վաղվա մասին, եւ այս առումով մեր պետականության ունենալու կամքի արտահայտություն պետք է դառնա այն բարեփոխումների նկատմամբ վերաբերմունքը, որ կառավարությունը այսօր ձեռնարկում է։ Խոսքը մասնավորապես գույքահարկի համակարգի փոփոխության մասին է, խոսքը համատարած եկամտահարկի փոփոխության մասին է, խոսքը առաջիկայում կլինի կանխիկի կրճատման փոփոխության մասին, որովհետև գույքահարկի հետ կապված կա շատ կարևոր մի փիլիսոփայական փոփոխություն։ Դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունում կար կարգավորում, որ 3 միլիոն դրամից պակաս արժեք ունեցող գույքը չի հարկում գույքահարկով։ Մենք փոխում ենք, առաջարկում ենք փոխել այս համակարգը, որտեղ ասում ենք, որ պետության եւ քաղաքացու հարաբերությունները շատ կարևոր են այս առումով, որովհետեւ այն քաղաքացին, որը նույնիսկ 3 միլիոն դրամից պակաս արժեքով գույք ունի, միևնույնն է, ինքն էլ պիտի արտահայտի պետություն ունենալու իր կամքը, թող նրա համար ինքը վճարի տարին 100 ուշադրություն, եւ գործնականում էլ այդպես է լինելու, թող վճարի տարին 100 դրամ, թող վճարի տարին ոչ թե ամիսը, ոչ թե օրը, այլ տարին 200 կամ 300 դրամ, այդ 300 դրամը, որ ինքը պահեց իրեն, որից հիմա մենք իրեն 30 տարի ազատել ենք, այդ մարդու կյանքում որևէ բան փոխել է այդ 300 դրամը,
չի փոխել, բայց պետության կյանքում այդ 300 դրամը շատ բան է փոխում։ Պետություն ունենալու քաղաքացիների կամքը արտահայտելու առումով շատ կարևոր բան է փոխում։ Եվ հիմա ես շրջադարձային եմ համարում այս հարկային համակարգերի փոփոխությունների հետ կապված քննարկումները հենց այս առումով։ Ես այնօրը կառավարությունում քննարկման ժամանակ ասել եմ հետևյալը, եւ ուզում եմ հիմա հրապարակային էլ ասել։ Այս փոփոխությունների կոնտեքստում մենք չենք լուծում ուղղակի ինչքան հարկային եկամուտ հավաքենք կամ չհավաքենք հարցը։ Մենք լուծում ենք մի հարց. Արդյոք 20 տարի հետո Հայաստանի Հանրապետությունը գոյություն է ունենալու որպես ինքնիշխան ազատ ժողովրդավարական պետություն։ Իմ ասածը թող չափազանցություն չհնչի, բայց ուղիղարկի համատարած եկամուտների համատարած համընդհանուր հայտարարագրման եւ հարկային մի շարք այլ փոփոխություններով մենք ֆիսկալ կամ ոչ ֆիսկալ հարց չենք լուծում։ Մենք լուծում ենք քաղաքական եւ փիլիսոփայական հարց։ Մենք լուծում ենք մի հարց 20 տարի հետո Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն գոյություն ունենալու է թե չէ, որտեղ այն 300 դրամը տարեկան, որ պիտի վճարի այն քաղաքացին, որը ունի 3 միլիոն դրամից պակաս արժեքով անշարժ գույք, այդ 300 դրամը անգամներով ուժեղացնելու է Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, անգամներով է ուժեղացնելու, որովհետև ոչ միայն ֆիզիկական առումով, այլև հոգեբանական առումով, այլև պետականության կառուցվածքի առումով, այլև պետականության ուժեղության առումով։ Եվ ես ուզում եմ, որ մեր բյուջետային քննարկումներում այս սեգմենտ, այս կոմպոնենտը սրանից հետո մշտապես ներկա լինի նաև հարկային համակարգի փոփոխությունների քննարկումներին։ Այսքանն է ուզում ասել հարգելի գործընկերներ, եւ շնորհակալություն հայտնելով այս հնարավորության համար ուզում եմ նաև ձեզ հաջողություն մաղթել արդյունավետ քննարկումներ ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում, եւ կառավարության ներկայացուցիչները, վարչապետին, ենթակա մարմինների ղեկավարները, գերատեսչությունների ղեկավարները կներկայանան հանձնաժողովներ ինչպես կարգն է, եւ կպատասխանեն ձեր բոլոր հարցերին։ Շնորհակալ եմ։